Ռուս գործընկերների պաշտոնյաների կողմից, ցավոք, դեռևս հայտարարություն չեմ տեսել առ այն, դատապարտող հայտարարություն, հերքող հայտարարություն, որ գիտեք ինչ կա, Սոլովյովի հայտարարությունը որևէ կապ չունի, ուրեմն պետական քաղաքականության հետ, որովհետև ըստ էության մարդկանց ընկալումներում տվյալ հաղորդավարը եւ նրա նման մի շարք մարդիկ, նաեւ ցավոք հայկական ազգանուն ունեցող մարդիկ, ուրեմն շատ ուղիղ կապ ունեն պետական ապարատի հետ։ Եւ մեր հանրության ընկալումներում ցանկացած նման հայտարարություն ուղիղ նույնականացվում է Ռուսաստանի բարձր, ուրեմն դիրքերից հնչող հայտարարությունների հետ, եւ հետո էլ ռուս գործընկերները կամ Հայաստանում գտնվող մի շարք մարդիկ, որոնք սպասարկում են ըստ էության այլ երկրների շահեր, սկսում են բողոքել հակառուսական տրամադրություններից Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ դուք ի՞նչ եք ուզում։ Դուք ուզում եք, որ Ռուսաստանի ըստ էության իշխանությանը ծառայելով ամենահայտնի լրագրողի այս հայտարարությունից հետո Հայաստանում չառաջանան հակառուսական տրամադրություններ։ Առաջանալու են հակառուսական տրամադրություններ այնքան ժամանակ, քանի դեռ համապատասխան կառույցները չեն դատապարտել եւ տեղը ցույց չեն տվել, ուրեմն տվյալ անձնավորության։